Teman, tagavarum, կքննարկեմ, Haikakan Caritas, Baresirakan, Hasarakakan Kazmakerputyan, Ashkhatankayin Migratsiayi Tsragri Portsaget, Tathevik Vezhanyani het, Tikin Vezhanyan ողջունում եմ ձեզ, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք. Ես էլ եմ ուրախ. 2022 թվականի մարտի 1-ից Ռուսաստանի միգրացիոն օրենսդրության մեջ փոփոխություններ են տեղի ունեցել, այդ փոփոխություններին դուք տեղյակ եք եւ կխնդրեմ, որպեսզի իրազեկեք նաեւ մեր հեռուստադիտողներին համեցեք։ Սիրով, ինչպես տեղյակ եք ձեր հաղորդումների ընթացքում, ես բազմիցս նշել եմ դրա մասին, 2021 թվականի դեկտեմբերի 29-ին նոր փոփոխություններ մտան ուժի մեջ, խստացումներ, որոնք նախատեսում էին ԵԱՏՄ անդամ երկրներին եւս անցնել բուժզննություն եւ բոլոր միգրանտներին հանձնել մատնահետ կապահետ, որը պետք է նույնականացվեր անձի լուսանկարի հետ։ Քանի որ բուժզնման փաստաթղթի ժամտրման ժամկետը, գործունեության ժամկետը 3 ամիս էր, դա բավականին մեծ բացասական արձագանք առաջացրեց թե միգրանտ ուղարկող երկրներում եւ թե Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության տարածքային կենտրոններում, որոնք իսկապես ֆիզիկապես հնարավոր չէր, որ հասցնեին տարվա ընթացքում այդքան քաղաքացի սպասարկել, այսինքն միևնույն անձին 4 անգամ սպասարկել մեկ տարվա ընթացքում 3 ամիսը մեկ։ Ինչի համար առողջապահության նախարարության այս որոշումը քննարկման դրվեց եւ միգրացիոն միգրանտների համար բուժզնման այս փաստաթղթի ժամկետը դարձվեց 1 տարի եւ մարտի 1-ից ուժի մեջ մտավ, որ այլևս այդ փաստաթղթի ժամկետը 1 տարի է։ Այն 9 հիվանդությունները, որոնց գծով անձինք պետք է անցնեին բուժզննումը, այդ ցանկից հանվեց COVID-ը, բայց դա չի նշանակում, որ անձինք, ովքեր պետք է մեկնեն Հայաստանից Ռուսաստանի Դաշնություն, չեն հանձնելու COVID-ի թեստ։ Թեստը հանձնելու են, ավելին այդ թեստի ժամկետը 72 ժամից դարձել է 48 ժամ։ Այսինքն 48 ժամ տևողությամբ պետք է լինի թեստի պատասխանը բացասական, որ թույլատրվի անձին մուտ գործել Ռուսաստանի Դաշնության տարածք։ Բայց այլևս COVID-ի թեստ չեն հանձնելու այն 9 ինֆեկցիոն հիվանդությունների շրջանակում, մեկով պակասեց։ Եվ քանի որ բուժզննում հանձնում էին 0 տարեկանից սկսած բոլոր միգրանտները, այդ ցանկում ներառված նարկոլոգի խորհրդատվությունը բարձրացվեց տարիքային շեմ մինչև 13 տարեկան, այսինքն նարկոլոգի խորհրդատվությունը 13 տարեկանից բարձրերն են անցնում, մնացած բոլոր հիվանդությունների գծով բուժզննում 0-ից սկսած, մատնահետ հանձնում են 6 տարեկանից սկսած բոլոր միգրանտները, մատնահետքի համար տրվում է պլաստիկ քարտ, որը ուժի մեջ է 10 տարի ժամկետով։ Մեր նախորդ հաղորդումների ժամանակ դուք նշում էիք, որ այն կանոնները, որը սահմանել է միգրացիոն ծառայությունը, բուժզննում եւ այլն, մատնահետ, նկար, ֆոտո նկարահանում եւ այլն, այնտեղ մի քանի հիվանդություններ էին նաեւ նշվում, դրանց ուղղությամբ երբ աշխատանքներ էին իրականացնում, օրինակ հայերը, հայաստանի քաղաքացիները, բուժ հաստատությունների մոտ հիմնականում հերթեր էր եւ այդ ծառայությունը, այսինքն օրենքը կար, բայց ծառայությունները պատրաստ չէին, որպեսզի հասարակությանը, հա, ընդունել։ Այդ խնդիրները շարունակում են արդիական մնալ։ Որոշակի առումով լուծվել են, առնվազն գոնե Մոսկվայում եւ Մոսկվայի տարածաշրջանում հստակություն մտցվեց, այն անձինք, որոնք մեկնել են աշխատելու նպատակով, կարող էին Մոսկվայի տարածքում գտնվող Սախարովի բնակավայրում գտնվող բազմաֆունկցիոնալ կենտրոնում հանձնել, անցնել բուժզննումը, ինչպես բոլոր այլ միգրանտները, ոչ ԵԱՏՄ անդամ երկրների միգրանտները, որոնք դիմում էին պատենտ ստանալու համար, որպեսզի աշխատանքային գործունեություն ծավալեն, եւ նրանք այնտեղ անցնում էին պարտադիր բուժզննում, այսինքն ԵԱՏՄ համ երկրների քաղաքացիներ եւս կարող էին, բայց միայն նրանք, ովքեր աշխատանքի նպատակով են մեկնել Ռուսաստանի Դաշնություն։ Աշխատանքի նպատակով Ռուսաստանի Դաշնություն մեկնածների համար սահմանվում է 30 օր, եւ Սախարովի կենտրոնում սահմանվում է բուժզնման արժեքը 5300 ռուբլի։ Իդեպ, ըստ օրենքի, ցանկացած բուժ հաստատություն ինքն է սահմանում, թե որքան արժե իր մոտ այդ ծառայությունը։ Դրա համար այդ գինը շատ տարբեր է, այո, այս պահին ունենք տվյալներ 5300-ից մինչև 16900 ռուբլի, այսինքն շատ, տեսնում եք, տարբերությունը բավականին մեծ է։ Այդ սահմանում բուժզննման փաստաթղթի համար վճարում կատարելու։ Եվ աշխատանքային միգրանտները կարող են առնվազն Սախարովի կենտրոնում անցնել այդ բուժզննումը եւ իրենց տարածքային միգրացիոն տարածքային կենտրոնում, որտեղ նրանք պետք է միգրացիոն հաշվառման կանգնեն, այսպես կոչված ռեգիստրացիան, որտեղ պետք է անեն, այդ տարածքում հանձնում են մատնահետքը, ապահետքը, ներկայացնում են բուժզննման փաստաթուղթը,
Vorbiți tot irenț micaniori și tot, dar vom aia plastic carte. Idep, orecum ai spese energiați, vor anzing pe că anțnen, burzen, anțnen matnahet, vorbiți tot ca oren migrațion hașvarman gangnet, paiți mă șat tererum, parzapes hin în tața car chinăman, migrațion hașvarman în verț, nu manzanț, iepta voroșachi moloruțiune arăceați, nu migrant nerimot, vor irenc arten migrațion hașvarman în gangnat, șate nu nisc mectaroven anumit migrațion hașvarumă. Չնայած որ իրենց վերցնում են միգրացիոն հաշվառման, բայց եթե 30-օրյա ժամկետում նրանք չհասցրեցին բուրզնում անցնել, մատնահետ քանցնել, մատնահետ քանցնել եւ այդ փաստաթղթերը ներկայացնել, 30-օրից հետո իրենց այդ միգրացիոն հաշվառումը չեղարկվում է, իսկ երբ որ միգրացիոն հաշվառումը չեղարկվում է, անձը դառնում է ավտոմատ կերպով անօրինական եւ դա կարող է բերել նրան որ անօրինական գտնվողների նկատմամբ կիրառվող արտաքսումը տարածվի նաև այս քաղաքացիների վրա։ Ինչ խնդիրների առաջ են կանգնում միգրանտները այս օրերին կապված Ռուսաստանում տիրող իրավիճակի հետ։ Հիմնական խնդիրը ռուբլու արժեզրկումն է եւ աշխատատեղերի փակումը որոշակի։ Ռուսաստանի տնտեսական իրավիճակը բնականաբար շատ ուղիղ ազդեցություն է ունենում միգրանտների, մասնավորապես աշխատանքային միգրանտների վրա, եւ հիմա այս իրավիճակում, տնտեսական իրավիճակում միգրանտները Հավասար դեռ մի բան էլ ավելին Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներին իրենք հայտնվում են ճգնաժամային իրավիճակում։ Գումարներ չեն կարող փոխանցել, այսինքն այդ փոխանցումների հարցն է արկախված, որտեւ եթե անձինք այսպես է ներկայացում 183 հորից պակաս են գտնվում, կարող են մինչև 5000 դոլարին համարժեք գումար փոխանցել դեռևս։ Չգիտեմ վաղը ինչ տեղի կունենա, ինչ փոփոխություն կլինի, այս պահին այդպես է։ Իրենց հետ կանխի կարող են դուրս բերել մինչև 10000 դոլարին համարժեք ռուբլի, ոչ դոլար։ Համարժեք ռուբլի կարող են իրենց հետ դուրս բերել։ Բայց 183 հորից ավել գտնվողները նույնիսկ այդ փոխանցումներն անելու կամ իրենց հետ գումար դուրս բերելու խնդրի առաջ են կանգնած։ Ինչը նշանակում է, որ առնվազն այս տնտեսական սանկցիաները շատ ուղիղ ազդեցություն ունեն աշխատանքային միգրանտների վրա։ Եվ ռուբլու գնողունակությունն է, տեսեք Հայաստանում կտրուկ իջավ, առնվազն 2, եթե ոչ մի քիչ ավելի անգամ, եւ արդյունքում մենք ունենք միգրանտների ուղարկված գումարները, այստեղ արդեն կիսով չափ են արժեք ունենում։ Այսինքն սпасել զանգվածային ներգաղթի, մենք նման փորձ ունեցել ենք նախկինում։ Ես չէի ասի, որ զանգվածային ներգաղթի մա կունենանք, առայժմ ունենք մարդիկ, ովքեր պետք է մեկնեին, դեռևս սպասողական վիճակում են, նրանք սպասում են, մեկնել թե չմեկնել։ Այնտեղ գտնվողները սպասում են, միգուցե իրավիճակը կփոխվի։ Ունենք որոշակի վերադարձողների թիվ, չեմ կարող ասել, որ ընդհանրապես չունենք, ունենք վերադարձողների թիվ, բայց այդպիսի զանգվածային ներգաղթ, որ կունենանք, հիմա կդժվարանամ ասել, որովհետև դեռևս չունենք այդպիսին։ Դրան գումարվում է նաև օթանավի գների այս կտրուկ բարձրացումը։ Նույնիսկ այնտեղ կան միգրանտներ, որոնք ինչ-ինչ պատճառներով չեն հասցրել 30-օրյա ժամկետում բուժզննում անցնել, ինձ դիմել են խորհրդատվության համար, բայց մարդիկ հիմա ասում են, որ չեն կարողանում լքել Ռուսաստանի տարածքը գալ Հայաստան, որպեսզի չհայտնվեն անօրինական կարգավիճակում, զուտ նրանով պայմանավորված, որ օթանավի գները բավականին բարձր են։ Բայց չնայած դրան, եւ հայերը, եւ նաեւ Ռուսաստանի շատ քաղաքացիներ գալիս են Հայաստան այս օրերին, մենք նաեւ թողարկման ընթացքում լրատվական ռեպորտաժ դիտեցինք միասին, նշվում է Տիկին Բեժանյան, որ օրական 30-ից 40-45 ինքնաթիռ է վայրեջ կատարում Զվարթնոց օդանավակայան, եւ շատերը գալիս են աշխատանքի անցնելու Հայաստանի Հանրապետությունում, մի մասը Երևանում է տեղակայվում, մի մասը նաև Գյումրի է մեկնում, շատերն էլ պարզապես գալիս են Հայաստանում ապրելու այնքան ժամանակ, մինչև հասկանան պատերազմի ելքը։ Մեր միգրանտները հիմնականում ձեզ, որովհետև դուք ուղիղ կապ ունեք նաև նրանց հետ, ինչ խնդիրներով են դիմում այս օրերին աշխատատեղերի կրճատումը, հասկացանք, այլ խնդիրներ ևս կան։ Տեք, հարգելի Արթուր, պարադոքսալ բան է ստացվում, մինչև 2022 թվականի փետրվարի 23-ը մենք ունեինք մեծ հոսք Հայաստանից աշխատանքային միգրանտների, հիմա հետաքրքիր բան է ստացվել, Ռուսաստանից գալիս են Հայաստան աշխատելու, կամ ոչ թե աշխատելու, այլ ստեղ այն պայմանները բարելավելու իրենց,
ստեղծելու պայմաններ, որ կարողանան գործունեություն ծավալեն։ Դա հիմնական վերաբերվում է IT ոլորտի աշխատողներին, որոնք փորձում են Հայաստանում գրանցել ԱԶՆ-ներ, բացել հաշիվներ եւ կարողանան ուղղակի եվրոպական երկրներում կամ ԱՄՆ-ում իրենց գործունեությունը ծավալել, բայց արդեն հասանելի լինի իրենց եւ աշխատանքը եւ վճարումը։ Մեր միգրանտների առումով մենք այնտեղ բարձր որակավորման աշխատողներ չունենք։ Մեր միգրանտները հիմնականում ծառայություններ մատուցողներն են, շինարարության մեջ աշխատողներն են, այսինքն այն ոլորտն է, որի համար մեկնել են, որովհետև Հայաստանում իրենք չունեին այն բավարար վճարման սահմանը, որը իրենք էին կարծում, որ կուզենային ունենալ, կամ աշխատավարձ չէր բավականացնում, կամ իրենց ուզած աշխատանքը չէին գտնում, դրա համար էին մեկնել։ Այսինքն իրենց այս տնտեսական սանկցիաները որպես ՀՀ քաղաքացի որոշակի առումով ավելի քիչ են սպառնում։ Իրենք խնդիր ունեն այնտեղ, իրենք հիմա այլ խնդիր ունեն, իրենք խնդիր ունեն գումար ստանալու Ռուսաստանցի գործարարից, ով աշխատանքի է վերցել, որովհետև փորձագետներ կան, որ ոչ լավատեսական կանխատեսումներ են անում, ասելով, որ ապագայում գուցե թե 1-ին 15 հարաբերակցությամբ կկարողանան վճարել, այսինքն յուրաքանչյուր 15 աշխատողից 1-ին կկարողանան վճարել, որովհետև ուղղակի ֆինանսների բացակայություն թույլ չի տա վճարել բոլոր աշխատողներին։ Բայց նույնիսկ այդ պայմաններում մենք դեռևս ունենք անձինք, ովքեր գնում են, այսօր են գնում, երեք են գնացել, շարունակում են խորհրդատվություն ստանալու։ Չեմ ասի, որ դա նույն տեմպերով է գնում, բայց կան, ունենք այդ գնացողներին։ Հիմա, երբ որ կփորձենք վիճակագրությունը վերլուծել, առաջիկայում առնվազն գոնե 3 ամիսներին, երբ որ պատրաստ կլինի, գուցե կարողանանք այդ դինամիկան տեսնել, ինչքանով նվազեց, ինչքանով ավելացավ, բայց այն, որ մենք այո ունենք բավականին մեծ հոսք Ռուսաստանի Դաշնությունից հենց ռուսների ներհոսք, եւ դա պայմանավորված է ոչ միայն նրանով, որ իրենք այնտեղ տնտեսական խնդիրներ ազդել են իրենց վրա, դուք կարող եք նաեւ հարցումներ անել, նրանցից շատերը նաեւ վախենում են, որովհետեւ իրենք բարձրաձայն չեն կարող ասել, որ Ռուսաստանը Ուկրաինայի դեմ պատերազմ է սանձազերծել, ընդհուպ միջև քրեական գործեր կարող են հարուցել, այսինքն նրանք նաեւ այդ առումով են եկել այստեղ, որովհետեւ իրենց պաշտպանված չեն զգում իրենց երկրում, բայց այդ Ռուսաստանի քաղաքացիներ, ռուսների հիմնական մասը ես վստահ եմ, որ եթե ոչ բոլորը, ժամանակավոր են, բավականին կարճաժամկետ, մինչև որ իրենց երկրում իրավիճակը կհստականա։ Ինչքան շուտ հստակեցվեց իրավիճակը Ռուսաստանի Դաշնությունում, այնքան շուտ նրանք կվերադառնան։ Ինչքան երկար ձգվեց, այնքան երկար կմնան այստեղ։ Տիկին Վեժանյան, շնորհակալ եմ դիտարկումների համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի ռուսադիտողներ, հիշեցնեմ, զրուցում էինք Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության աշխատանքային միգրացիայի ծրագրի փորձագետ Տաթևիկ Բեժանյանի հետ։